Գյուղը առանց գյուղնախարարի կարող է լինի։ Չի լինի, ո՞նց կլինի։ Գյուղը առանց գյուղնախարարի ո՞նց կլինի։ Չի լինի, չէ՞։ Հակար, բայց հանեցին։ Բայց դրա համար էլ էսօրին ենք։ Մի րոպե, հիմա ես մի բան ասեմ։ Սա ջարդեցեք, ալ մատակարարեցին, գնացին, ասենք, խեք անականի գնացին, ոչ թե ինչ-որ մեզի բան պիտի տային կամ ինչ-որ փոխհատուցումա կամ, եկան պրոստը բերաններս փակի գնացին։ Ասում են, հարկ մուծեք, որ հարստանանք, չէ՞, ով չի ուզում։ Հարկ էլ մուծի, որ հարստանա, պետությունը որ ասում են զարգացնենք, ով չի ուզում զարգացնել պետությունը։ Որ մեկին կարաս հարցնես, ասի, չէ, ես չեմ ուզում մեր պետությունը զարգանա։ Մեր երեխեքը, որ եկուս զենքեր ունենան, ամեն ինչը չէ, տան թուրքի ձեռով մորթում են։ Ոչ մեկ չեն ուզի, չէ՞։ Սա էլ ուզում են պետությունը զարգանա, հարկ էլ տանք, բայց մի ո՞նց տանք հարկը։ Մի հատ սես բան ասեմ։ Կարկուտ եկավ, ջարդեց, փշրեցավ։ Հիմի ջրի հարկ էլ պիտի կանուզեն, հողի հարկ էլ պիտի կանուզեն։ Այդ մարդը, որ խոսքի, մեկը ես 1,800,000 դրամ վարկ եմ վերցրել, դել եմ հողի վրա, կարկուտ եկավ, ջարդեց, փշրեց։ Ես հիմի չեմ կարող այդ վարկը փակեմ։ Բայց հողի հարկն էլ պիտի տամ, ջրի հարկն էլ պիտի տամ։ Հիմի իրանք ուզում են էդի ես տամ, բայց հիմի ես որ չեմ կարող տամ, ասենք որտե՞ղ տամ էդի։ Եթե ինքը իմ ձեռը չի գալու, մի այսօր բռնի պետությունը, ասենք։ Ինձ չի կարող ինչ-որ խոսքի ջրի հարկ հեչ անի, հողի հարկ հեչ անի։ Ես էդի որտե՞ղ կարամ տամ։ Եթե ինքը հո մի կողմանի չի, ինքը որ խոսքի մենակ ուզի, ուզի, ես տամ, ինքը դնի իր ջեբը։